Ας մենք բարելուս եւ Ֆորտունա մարզայինը սկսում է բաց սենյակի իր եթերը, եթերում այսօր լինելու են Դինարան եւ Էդգարը, ձեզ մաղթում ենք հաճելի օր։ Բարելուս սիրելի հեռուստատողներ, ամենա աշնանային լորվա անկեղծության բնորանից այսպես մենք ձեզ ուզում ենք ողջույններ հղել եւ մաղթել, որ այսօրը դառնա ձեզ համար պոզիտիվ եւ գեղեցիկ հիշողություններով առանձնացող օր։ Շատերիս համար աշխատանքային օրը սկսված է, շատերը փորձում են նախաճաշել, ոմանք սուրճ են խմում, իսկ ինչ են ուտում առհասարակ առողջ մարդիկ նախաճաշին, այս հարցի պատասխանը տվել է Kernel Food and Brand Lab-ի հետազոտողները։ Դրա համար նրանք հատուկ ցանկ են կազմել եւ անց են կացրել հետազոտություններ եւ դրա համար իհարկե ընտրվել են հատուկ մասնակիցներ եւ փաստորեն մասնակիցներից բոլորը մի բան են փաստել, որ նրանք չեն բողոքում իրենց քաշից եւ հատուկ մասնակիցների չեն դիմել նիհարելու համար, ունեն առողջ քաշ։ Եվ փաստորեն ընդհանուր առմամբ հավաքվել է 144-147 կամավոր, որոնց մարմնի զանգվածի ինդեքսը կազմել է 21.7։ Առողջ մարդու մարմնի զանգվածի ինդեքսը դատավորվում է 18.5-ից մինչև 24.9-ի սահմաններում։ Մարդկանց միջին քաշը եղել է 61 կիլոգրամ, միջին հասակը 168 սանտիմետր, հասածների 70%-ը կանայք են եղել։ Հարցման տվյալների հիման վրա գիտնականները փորձել են ստեղծել նախաճաշի իդեալական բանաձևը, պարզվում, որ առողջ նախաճաշը բաղկացած է եղել մրգերից, բանջարեղենից, հատիկավոր բույսերից եւ կաթնամթերքից։ Հենց վերջին սել ցանկալի է օրվա սկիզբ համարել որպես նախաճաշ։ Գիտնականները նաեւ պարզել են, որ ճաշին նրանցից յուրաքանչյուրն ուտում է աղցան, իսկ մեծամասնության համար սիրելի մսի տեսակը եղել է հենց թռչնամիսը։ Շատ առողջ եւ բարեկազմ մարդիկ առավոտյան ուտում են բանջարեղեն եւ հարցվածների գրեթե յուրաքանչյուր 10-րդը բուսակեր է, իսկ միայն 20%-ն առհասարակ ալկոհոլ չի օգտագործել, չնայած առողջությունն օգտագործելու ակնհայտ ձգտումներին հարցվածների կեսից ավելի նշել է, որ ոչ մի դիետա չի պահում, իսկ 10%-ը ընդհանրապես չի էլ կշռվել։ Մեր հարգելի հեռուստատիտողներ, մաղթում ենք ձեզ բարի լույս, իսկ շատերի համար լավ օրվա սկիզբը, լավ ռիթմիկ երաժշտությունը, դե ինչ վայելենք եւ վերադառնանք։ Ասում ենք բարի լույս եւ շարունակում ենք մեր եթերը, եթերում բաց սենյակն է։ Իդեպ խոսեցինք նախաճաշից, իսկ այժմ կփորձենք խոսել այն մասին, թե որ հատկապես կերակուրներն են եւ առհասարակ մթերքները, որոնք հաճախ մենք օգտագործում ենք, սակայն շատ վնասակար են մեր օրգանիզմի համար։ Իհարկե ներկայացնենք գետնանուշի օգտակար կամ վնասակար հատկությունների մասին։ Գետնանուշը մեր օրգանիզմի համար ամենավնասակար մթերքներից մեկն է, ինչու, որովհետեւ մենք կարծում ենք, որ այն ամենաանվնասակար նաս մթերքների շարքում է դասվում, որովհետև մենք այն հարմարեցնում ենք նաև համեմատում ենք ընկույզի հետ։ Սակայն ասենք, որ առանց պետոնի գենի գետնանուշը չի կարող պահպանվել, եւ այդ է պատճառը, որ այն մենք օգտագործում ենք։ Իդեպ նշենք, որ միջատները գետնանուշ չեն ուտում։ Հաջորդ հորիզոնականը զբաղեցնում է կարմիր խավիարը, ասենք, որ անգամ քիչ օգտագործումը կարմիր խավիարի կարող է օգտակար լինել, բայց հաստատն է, որ կարմիր խավիարը երկար չի պահպանվում եւ այն իհարկե իրենց արդեն դավտանգ է ներկայացնում, բայց կա երկու տարբերակ, հիմնականում աղդրված եւ սառեցված տարբերակը, բայց ասում են, որ կա նաեւ երրորդ տարբերակը, ավելացնում ենք այդ դեպքում ուրորտրոպին կամ կիտրոաթթու, արդյունքում ստացվում է ֆորմալդեհիդ, այնպես որ եթե հանդիպեք թույլ աղդրած խավիար, դրա մի հավատացեք, քանի որ դա թույլ է։ Իսկ եթե արտադրողը անգերձորեն զգուշացնում է, որ այն լավ աղացած կամ սառեցված է, այս դեպքում գոնե գիտեք, որ իհարկե մի քիչ վնասակար է, բայց ոչ մահացու։ Խոսենք կոնֆետների եւ բարբարիսի մասին։ Իհարկե խորթային տարիներին այս մթերքները կկոչվեին էկո, սակայն այսօր դա իհարկե ապացուցված է, որ ոչ մի արտադրող չի կարող կոնֆետ կամ բարբարիս արտադրել առանց քիմիական էսենցիաների, քանի որ այն շահութաբեր չէ։ Իսկ ինչ վերաբերում է բարբարիսին, եթե փորձենք թեթև թրջված բարբարիսը դնել սպրոցի վրա, ապա որոշակի ժամանակ անց այն կծակի սպրոցը, ուստի կարող եք մտածել, թե ինչ կարող է անել այն ձեր ստամոքսի հետ։
4 ապխտած երշիկներն են հաջորդը, իհարկե շատերը գիտեն, որ այն վտանգ ներկայացնող է եւ կարելի է ասել խորհրդանիշ է վտանգավոր կերակուրների, բայց շատ ավելի վտանգավոր է, երբ որ երշիկները, նրբերշիկները ապխտած են, բայց նաեւ փաստնային է, որ վաղուց չեն ապխտում եւ դրա համար օգտագործում են հատուկ հեղուկներ, որը տալիս է այդ էֆեկտը ապխտած երշիկի, եւ դա իսկապես լուրջ վտանգ է իրենից ներկայացնում եւ առողջության համար վտանգավոր է այդ ֆորմալդեհիդը։ Իմիջալուց եթե այդ երշիկներն ավելի օգտակար չեն, դրանք պատրաստում են գենետիկորեն մոդիֆիկացված սոյայից։ Ահա, սիրելի հեռուստատեսողներ, պետք է խուսափենք, գուցե այդ պահին դրանք այդքան վտանգավոր չթվան եւ հաճելի լինել ուտել, բայց պետք է մտածենք ապագայի համար, որովհետեւ իսկապես դրանք իրենից կարող են լուրջ վտանգներ առաջացնել, որը մենք ցավը հետո կզգանք դրա։ Հաջորդ ամենավնասակար մթերքների շարքում է շպրոտը։ Ազնիվ արտադրողները իհարկե չեն թաքցնում, որ շպրոտը իր մեջ պարունակում է քաղցկեղածին նյութեր, օրինակ բենսպիրեն, որը կուտակվում է օրգանիզմի մեջ եւ կարող է մահվան պատճառ հանդիսանալ։ Իհարկե այսքանը վնասակար մթերքների մասին, իսկ թե որ մթերքներն են առհասարակ համարվում ամենաօգտակարը մեր օրգանիզմի մասին, մենք կներկասնենք անմիջապես վարսահարդարական խորհրդներից հետո։ Սրանք շատ կարևոր տեղեկություններ են, մենք ամենուր սնվում ենք եւ պետք է իսկապես ուրախալի լինենք, եթե ինչ-որ բան ձեզ հետաքրքրեց եւ ինչ-որ բան բաց թողեցիք, դուք կարող եք մեզ հետեւել մեր YouTube-յան տիրույթում Fortuna Meg TV եւ անպայման այս տեսանյութով կարող եք դիտել, թե կրկին անգամ ինչն է մեզ շատ վնասակար։ Իսկ այժմ դիտենք եւ վերադառնանք։ Սիրելի հեռուստատեսողներ, մենք արդեն տաղավարում ենք եւ ինչպես քիչ առաջ իմ սիրելի գործընկեր Լինարը նշեց, մենք այժմ պետք է ցանկ ներկայացնենք այն սննդատեսակների, որոնք շատ ավելի օգտակար են մեզ համար եւ առաջին օրինականում հատապտուղներն են։ Հատապտուղները շատ օգտակար են մեր օրգանիզմի համար եւ կոնկրետ հիմա կասեմ հապալասի տարածը ծերության արդյունքում առաջացող ուղեղային հիվանդությունների համար պայքարող հրաշալի միջոց է եւ ասում են, եթե հապալասի հյուրը հյութը խմեք ամեն օր, անգամ մի քանի ամիսից արդեն կզգաք հիշողության լուրջ ակտիվություն եւ հատկապես ինչպես նշեցի, ծերության շրջանում առաջացող հիվանդությունները, որը կապված է ուղեղի հետ կապված, պայքարում են եւ իրենց լուրջ ազդեցություն են ունենում։ Օգտագործենք հատապտուղներ եւ հատկապես հապալաս։ Հաջորդ ամենաօգտակար մթերքների շարքում է ընկույզը՝ ի տարբերություն գետնանոշի, որն արդեն նշեցինք։ Ընկույզը հարուստ է բազմաթիվ վիտամիններով եւ հանքանյութերով։ Այն ունի իմունիտետը բարձրացնելու յուրահատուկ հատկություններ։ Ընկույզի միջոցով հնարավոր է բուժել բարորակ ուռուցքները, այն գրեթե չեզոքացնում է օրգանիզմում ցանկացած բորբոքային process։ Օգտակար է անկյունության սթրեսի դեմ պայքարելու համար։ Ընկույզում առկա է Ա եւ վիտամինը եւ Օ, այն էլ օգտակար արյան բաղադրություն համար դրա հետևանքով ընկույզն ունի երիտասարդացնող ավելի ճիշտ ծերացումը կախարդելու հատկություններ։ Նաև Դինարա ջան, լոբազգիներն են շատ օգտակար մեզ համար, օրինակ լոբին, սիսերը, ոսպը, սոյան պարունակում են մեծ քանակությամբ ռուսական սպիտակուց, որոնք օգտակար են մեր ուղեղի բջիջների կազմավորման համար։ Սիսերի հաճախակի օգտագործումը ունակ է կանխարգելելու այնպիսի հիվանդություններ, ինչպիսիք են սրտի կաթվածն ու հիպերտոնիան, այս դեպքում արդեն չարիք են ոչ թե հիվանդություն, ոսը բարձրացնում է օրգանիզմի հակամարմինների դեմ պայքարելու ունակությունը, լոբին հարուստ է հանքային նյութերով եւ վիտամինով, որը բնական հակաօքսիդանտ է, բավականին շատ է կանաչ լոբի մեջ եւ օգտակար է մաշկին, մազերին, եղունգներին, ինչպես նաեւ հարուստ է Ա, Բ, Ց, Կ, Փ վիտամիններով։ Ահա այսպիսի հրաշալի ունակություններով են օժտված մեր սիրելի լոբազգիները։ Դե ի՞նչ, սնվեք եւ եղեք առողջ։ Իհարկե ձեր առողջությունը նաեւ շատ բան կարող է փոխել ձեր դիմացինի կյանքում։ Իսկ այժմ մեզ մոտ կարճատև դաթար է, որի ընթացքում անին կներկայացնի աշխարհում կատարվող նորությունները։ Դե ի՞նչ, դիմավորենք։ Ողջույն։ Բոլոր ժամանակներում էլ հայտնի մարդիկ, լինեն նրանք նկարիչներ, դերասաններ, թե ուղղակի քաղաքական գործիչներ, միշտ սիրել են լինել ուշադրության կենտրոնում եւ իրենց վրա հրավիրել հանրության ուշադրությունը։ Ինչպես կենթանության օրոք, այնպես էլ մահից հետո, ընտրելով ինքնասպանությունը, նրանք թողնում են տարօրինակ եւ ոչ բացահայտված գաղտնի մտքեր պարունակող նամակներ եւ գրություններ, այդպիսով մահից հետո եւս մնալով հանրության ուշադրության կենտրոնում։ Եվ այսպես, այսօր կխոսենք հայտնի մարդկանց ինքնասպանությունից առաջ թողված գրությունների մասին։ Մերլին Մոնրո,
Մերլին Մոնրոյի կախվածությունը դեղորայքից գնալով ավելի ու ավելի էր սրվում։ Դեպրեսիայի պատճառով նա հիվանդանոցում անցկացրեց 4 շաբաթ, իսկ նրա աշխատանքային ընկերները նրան բնութագրում էին որպես ոչ պրոֆեսիոնալ։ Մոնրոյի տրամադրության փոփոխությունները լրիվ անկանխատեսելի էին, նա չարաշահում էր դեղորայքը։ Մերլին Մոնրոն մահացավ իր ննջասենյակում 1962 թվականին։ Դատաքննիչը մահվան հնարավոր պատճառ նշեց ինքնախսպանությունը, քանի որ նրա անկողնում մոտ հայտնաբերվել էին դատարկ դեղերի բավականին մեծ քանակությամբ տուփեր, ինչպես նաև հետևյալ գրությունը. «Հրաժեշտ տուր Փեթին, հրաժեշտ տուր նախագահին և հրաժեշտ տուր ինքդ քեզ, քանի որ դու լավն ես»։ Իսկ դրանից ոչ շատ առաջ Մոնրոյի ուսուցիչներից մեկին գրված տողերում նշված է. «Ես դեռ կորած եմ, ես չեմ կարողանում կենտրոնանալ, ես խելագար բաներ եմ ասում, ինձ թվում է, ես խելագարվում եմ. Ես հասնում եմ տեսախցիկի մոտ ու մոռանում եմ ամեն ինչ, այն ամեն ինչ ցանկանում եմ սովորել և կենտրոնանալ ձեռք բերել թողնում են ինձ, և հետո էլ ինձ թվում է, թե ես այլևս գոյություն չունեմ այս մարդկային ցեղի մեջ»։ Adolf Hitler. Գերմանական այն բոլոր ուժերը, որոնցից կախված էր Հիտլերը Բեռլինը փրկելու համար, պարտություն կրեցին։ Մահից 40 ժամ առաջ Եվա Բրաունն ու Հիտլերը ամուսնացան։ Ճաշից հետո նրանք հրաժեշտ տվեցին, այնուհետև հնչեց կրակոց։ Հիտլերն ինքնասպան եղավ սեփական ատրճանակից, իսկ Եվա Բրաունը ինքնասպան եղավ ցիանիդի թունավորման միջոցով։ Մահից առաջ Հիտլերը թե քաղաքական, թե անձնական բնույթի գրություն թողեց, որի մեջ մենք կարդում ենք. «Ես ինքս և իմ կինը կապիտալիզմի խայտարակությունից խուսափելու համար ընտրեցինք մահը։ Մեր ցանկությունն է ակնթարթորեն այրվել այն վայրում, որտեղ ես իմ առօրյա աշխատանքն եմ անցկացրել 12 տարիների ընթացքում, ծառայելով իմ ժողովրդին»։ Կուրտ Կոբեյն. Կուրտ Կոբեյնը ծնվել է Վաշինգտոնի Աբերդին քաղաքում 1967 թվականին և հանրահայտության է հասել 1990-ականներին Նիրվանա խմբի հետ միասին։ Երկիր երգահանը ամենայն հավանականությամբ տարապում էր ուշադրության պակասի և հիպերակտիվության համախտանիշով, ինչպես նաև մանիակալ դեպրեսիվ ψυխոզով։ Այս ամենն էլ ուղեկցում էր խնդիրներից խուսափելու համար թմրանյութերի և ալկոհոլի չարաշահմամբ։ Մահից առաջ Կուրտ Կոբեյնը նամակ է թողնում որդուն Ֆրանսիսին և կնոջը Քորտնին։ Նամակի մեջ նա գրում է. «Ֆրանսիս և Քորտնի, ես կլինեմ ձեր զոհասեղանի մոտ. Խնդրում եմ, առաջ գնա Քորտնի հանուն Ֆրանսիսի, քանի որ ին նրա կյանքը առանց ինձ ավելի լավ կլինի. Ես սիրում եմ ձեզ. Ես սիրում եմ ձեզ»։ Վինսետ Վան Գոգ. Վինսետ Վան Գոգը 1889 թվականին արդեն գտնվում էր հոգեբուժարանում։ Նա պահանջում է սեփական կացարան և շարունակում է նկարել։ Հայտ նրա նկարներից հայտնի «Աստղազարդ գիշերը» պատկանում է հենց այդ ժամանակաշրջանի նկարներին։ 1890 թվականի հուլիսի 27-ին Վինսետ Վան Գոգը դուրս է գալիս սեփական կացարանից և չի վերադառնում ճիշտ ժամանակին։ Այնուհետև վերադառնում է ուշ գիշերը, ստամոքսը բռնած և հազալով արտասանում է. «Ես փորձեցի սպանել ինքս ինձ, և տխրությունը կտևի հավեր»։ Մահից 3 օր առաջ Վինսետ Վան Գոգը նամակ է թողնում եղբորը Թեոին, որտեղ նշված են հետևյալ խոսքերը. «Իմ սեփական աշխատանքը, ես ռիսկի եմ ենթարկում իմ կյանքը դրա համար, և իմ գիտակցությունը կիսով չափ խարխրվել է դրա պատճառով, բայց ամեն ինչ կարգին է, սակայն որքանով ես տեղյակ եմ, դու գործարքարու չես մարդկանց մեջ, դու դեռ կարող ես ընտրել, թե ում կողմից ես ուզում լինել, կարծում եմ, դու ընտրես մարդկության մեջ քո դերը խաղալը, սակայն որն է քո ուզածը»։ Kevin Carter. Kevin Carter-ը իր այս հայտնի լուսանկարն արել է Bang Bang Club ամսագրի համար աշխատելու տարիներին։ Նա այն 4 լուսանկարիչներից մեկն էր, ովքեր աշխատում էին հարավային Աֆրիկայի մեկուսացած համակարգում։ Սովամալինող աղջկան նկարելու համար Քևինը ստացավ Պուլիցերյան մրցանակ և ասաց. «Ես չեմ համբերում, թե երբ եմ ցույց տալու իմ մրցանակը, իմ աշխատանքի գնահատանքը»։ Բոլոր աղջիկները նրա համար կորցնում են իրենց գլուխը և անհամբեր սպասում, թե նա ինչ է ասելու։ Բայց ամիսներ անց նա ինքն իրեն թունավորեց ասխացինի օքսիդով, հենց այն նույն գետի մոտ, որտեղ լուսանկարել էր աղջկան։ Նրան մահից առաջ թողված գրության մեջ նշված է. «Ներողություն, ցավը, կյանքի ցավը ոտնատակ է անում ուրախությունն այն աստիճան, որ ուրախությունը դադարում է գոյություն ունենալ. Դեպրեսիայի մեջ եմ, առանց հեռախոսի, առանց տուն վարձելու համար փողի, առանց փողի երեխային աջակցելու համար, փողի պարտքերը փակելու համար, փող, վառ հիշողություններ, սպանությունների և դիերի և բարկության և ցավի սովամահ լինող և վիրավոր երեխաների, ձգանը քաշող ուրախ խելագարների, հաճախ ոստիկանների, մհապաճի ենթարկող մարդասպանների»։ Վերը նշված մարդկանց ինքնասպանություններից մի մասին վերագրում են դիտավորյալ արված սպանություններ։ Բայց ինչ էլ որ լինի ձեր կյանքում, երբեք մի կորցրեք կյանքի հանդեպ սերը։ Կհանդիպենք։
Հարգելի հեռուստադիտողներ, ասում ենք բայ լույս եւ շարունակում ենք մեր եթերը եւ իհարկե ողջունում ենք Գայանային եւ տեսնենք ինչ նոր բան է պատրաստել։ Բայ լույս գալի, տրամադրությունը շատ լավ է։ Ես ասում եմ տրամադրությունը արդեն որոշակի բարձրացել է, որոշակի արդեն ասեմ վերջապես ովքեր հետևում են այս ռեալին, որ մենք ես Դինարան եւ Գայանեն միշտ պայքարում ենք այդ հանդիպման համար եւ չի ստացվում, որ մենք միշտ պայքարում ենք գնալ Գայանեի հաստում։ Բայց այսօր ընդ տրամադրությունը բարձր է, որտեղ արդեն շոր-շոփ այսպես ասած զգացում ենք, արդեն որոշակի թե պայմանավորվածություն ունենք, այո, մենք կգանք ծերտը։ Արդեն որոշակի օրը կարծես հստակեցրել ենք եւ պետք է գնանք հուսամ հաջորդ հաղորդումը արդեն մենք խոսենք շնորհակալություն հայտնելու Գայանեին, այդ երեսի կշտացած։ Եվ այսօր ինչ ենք խոսում Գայանե ջան։ Այսօր իհարկե ինչից որ խոսելու ենք, կապ չունի մեր հավաքույթի հետ, քանի որ մենք այսօր խոսելու ենք դեղատնային երիցուկից։ Ռամաշկա ասված, այո։ Դեղատնային երիցուկը հիմնականում աճում է մայիս-սեպտեմբեր ամիսներին եւ այդ ժամանակ է կատարվում նրանց հավաքումը եւ արդեն չորացումը հատուկ նպատակների համար իհարկե։ Հիմնականում այն հանդիպում է ԱՊՀ տարածքներում, երկրներում, իսկ վայրի երիցուկը հանդիպում է հիմնականում Կրասնադարի տարածաշրջանում, Ռոստովի մարզում, Մոլդովայում եւ այլն։ Իսկ հիմնականում Հայաստանում հանդիպում է, բայց այնտեղ ավելի հաճախ է հանդիպում։ Այսինքն, ինչքան որ մենք տեսնում ենք Հայաստանում, այդքան շատ է, բայց այնտեղ ավելի իհարկե շատ է լինում նրանց աճեցումը եւ բնական կերպով նրա սելեկցիան։ Եվ ասեմ, որ հին Հունաստանում եւ հին Հռոմում դեռևս բժիշկները շատ մեծ նախապատվություն էին տալիս երիցուկին եւ նրա դրական ազդեցությանը օրգանիզմին եւ ոչ միայն օրգանիզմին, հիմնական դրադառնամ նաեւ դրան, նրանք ասում էին, որ շատ մեծ կարեւորություն ունի երիցուկը նամանավանդ հոգնածության ժամանակ, քանի որ այն կենթանու նման ջերմություն ունի, այսպիսի բնութագրում է տվել երիցուկին Ավիցենան, որը հին բժիշկ է եղել։ Ասեմ, որ նաև օգտագործում են կոսմետոլոգիայում, ոչ միայն կոսմետոլոգիայում, նաև 18-ից 19-րդ դարում միայն կոսմետոլոգիայում են օգտագործել այս դեղապույսը, սակայն հետագայում նաև օգտագործել են իհարկե բժշկական նկատառումներով։ Կարելի է նաև երիցուկի այդ դեղին սերմերից ստանալ ներք, որը կարելի է ներկել նաև հաղճապակյա իրերը, ինչու՞ չէ, նաև բրդյա իրերը կարելի է ներկել։ Իհարկե, եթե դուք ուզում եք դեղին հագուստ ստանալ սպիտակից, կարելի է։ Ոստի նման ընդունակություն ունի։ Այո, ունի նման հատկություններ։ Իսկ ներքին գիրառման համար հիմնականում լյարդի, լեղուղիների, նաև աղեստամոքսային տրակտի հիվանդությունների ժամանակ են օգտագործում։ Ներքին օգտագործման համար օգտագործում են նաև նդերի լորձաթաղանթը ավելի ամրացնելու, պնդացնելու համար, ինչպես նաև իհարկե իր դրական ազդեցությունն է թողնում մատամների վրա, բնականաբար։ Նաև կարելի օգտագործել հազի ժամանակ, իսկ հազի եւ անգինայի դեպքում։ Հիմա կարող եք դուք օգտագործել Էդգար։ Շնորհակալություն։ Անգինայի ժամանակ հետո բաղադրությունը, բաղադրատոմսը կարող է ներկայացնել։ Ինչ ձևով օգտագործել։ Տարբեր ձևերով կարելի է օգտագործել, դրա համար ես նախընտրում եմ կոնկրետ բաղադրատոմսը չասել, քանի որ տարբեր լուծիկներով կարելի է։ Տարբեր լուծիկներով կարելի հարաբերակցությամբ կարելի է։ Հուսամ ես այդ ժամանակ արդեն լավացած կլինեմ եւ այդ դիակով չեմ։ Մտքովս տխուր բանած, հա, լավ չեմ բարձրացան։ Շատ ուրախ եմ, որ դու կարողանում ես սփել եւ չես արթայում բոլոր այդ ամենը, ինչ մտածում ես։ Նաեւ կարելի է օգտագործել մաշկի վերքերի, ինչպես նաեւ աչքերի համար։ Շնորհակալություն Գանե, միշտ այդպես ժպտաս եւ լինենք բոլորս առողջ եւ իհարկե շարունակում ենք մեր եթերը, կարճատև դադարից հետո կլինենք տաղավարում։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք վերադարձանք տաղավար եւ ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր միացել են մեր ընթացքին, իսկ այժմ հյուրասրահ բաժինը, որտեղ հյուրընկալել ենք մեր հյուրին, իսկ այժմ ներկայացնեմ նրան։ Այսօր
Բացսենյակի տաղավարում հյուրը Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Վանաձորի հայորդաց տան շողական երգչախմբի ղեկավար Աննա Իսրայելյանը։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ, շնորհակալություն։ Շնորհակալություն նաև ձեզ, որ ձեր ժպիտով զարդարում եք մեր տաղավարը, ձեզ բարի օրեք մաղթում։ Եվ մեր ավանդական հարցը, ինչպես եք առհասարակ դուք սկսում առավոտները։ Առավոտները իհարկե սուրճով։ Երբ բոլորը դեռ քնած են, ես դնում եմ իմ մեկ գավաթ սուրճը և մտքիս մեջ երգում եմ իմ բոլոր ծրագրերը, պատրաստում եմ առաջկա համերգի, այդ ծրագիրն եմ մտածում իմ մտքի մեջ և այդ լռության մեջ մտքեր են գալիս, գրանցում եմ և այդպես սկսում եմ յուրաքանչյուր առավոտը։ Այսինքն այս բնականոն ծրագրերը նույնպես երգվում են։ Այո։ Բավականին հետաքրքիր է, թե ավանդական դասական մոտեցումը ապա արդեն երգի ուղեկցությամբ և մտքում, շատ հետաքրքիր է։ Խոսենք շողական երգչախմբի մասին, հա, ինչ ձեռքբերումներ ունի, ինչպես է կազմավորվել և ղեկավարում եք դուք ինքդ։ Արդեն 4 տարին եմ աշխատում այս երգչախմբի հետ, այս տարի մենք ունեցանք հաջողություններ, մասնակցեցինք երգող Հայաստան երգչախմբային մրցույթին, հանրապետական, անցանք երկրորդ փուլ հաջողությամբ, արժանացանք դիպլոմի, մրցակցությունը շատ մեծ էր, 76 երգչախումբ էր մասնակցում այս մրցույթին և մենք կարողացանք Երևալ, ներկայացնում էինք մարզը, մարզից երկու երգչախումբ էին, մենք և Սպիտակի արվեստի դպրոցի երգչախումբը։ Համարում եմ հաջողություն, որովհետև ծրագիրը բավականին բարդ էր, մրցութային նյութը շատ բարդ էր, մենք հաղթահարեցինք և այդ մրցութով մենք մի քանի աստիճան բարձրացանք։ Որտեղ զբաղեցիք? Տեղ չենք զբաղեցրել, արժանացել ենք դիպլոմի, այդ դիպլոմներն էլ բոլորին չէին տալիս, արժեքավոր է, այո, Տիգրան Հեքեքյաններ նախագահ ժյուրի և արձագանքներ ստացանք, շնորհավորանքներ բավականին լավ ներկայանալու համար։ Կային նոմինացիաներ։ Նոմինացիաներ այս տարի չկային, ուրեմն նյութը այնքան բարդ էր կոնկուրսային, որ առաջին տեղ նույնիսկ չկար, չգրավեց ոչ ոք, սկսում էր երկրորդ տեղից, բարդ էր շատ և բոլոր նյութերը ըստ կատեգորիաների, ակարգի, բեկարգի նյութերը գրված էին եղեռնին նվիրված նոր լրիվ նյութեր էին, այդ թեմայով էին գրված։ Եվ ինչ երգով կամ երգերով հանդես եկաք մրցույթին։ Բացի մրցութային նյութը իրենց ուղարկված, որը պարտադիր պիտի կատարեինք, մենք նաև երեք երգ կատարեցինք, այդ երգերից մեկը կոչում է Զգոն եղեք, նույնպես եղեռնին թեմային համապատասխան, երեխաները շատ լավ կատարեցին, ես համարում եմ, որ իրենք արդեն մտել են իսկական արվեստի մեջ և տալիս են այն, ինչ պետք է բեմից։ Այո, բավականին մեծ ձեռքբերում է, նախ է մրցույթն ինքնին արդեն գճող է և անթատ վախի զգացողության տակ, որ բան ներկայացնել, այո, մրցույթ բառը արդեն ինքնին լարվածություն է ստեղծում և կարողանալ հաղթահարել։ Այո, շատ հարց ուներ, ես կարող եմ հղել, ես կուզենայի նախ նշեք, թե երգչախմբում որ տարիքային խումբն է և ովքեր են մասնակցում առասարակ երեխաներ, ովքեր։ Հիմա արդեն 10-ից 14 տարեկան երեխաներ են, այս տարի մենք հայորդաց տանը նույնիսկ կրկին բացեցինք փոքրիկների խումբ, նախադպրոցական տարիքի, շատ զարգացած սերունդ է այսօր, մի քանի պարապմունքից հետո նրանք արդեն երգում են, ընդպես որ ունենք փոքրիկների խումբ, ցանկացողներին հրավիրում ենք, և ունենք մեծերի խումբ, որով արդեն ունենք հաջողություններ, լուրջ միջոցառումների հրավերներ ենք ստանում, մասնակցում ենք մեծերի խմբով, իսկ փոքրիկները դեռ պատրաստվում են։ Կան երգեր, որ զգում եք հատուկ երեխաների աշխարհում փայլ առաջանում, որ հատուկ հենց այդ երգերն է, և ինչպիսի երգերի դեպքում է հատուկ ոգևորություն առաջանում երեխաների մոտ։ Ես կասեի ազգային, մեր հայկականը իրենց ավելի ձգում է, մենք անցնում ենք, երգում ենք տարբեր լեզուներով, փորձում ենք տարբեր ժանրերում, տեսնեմ ինչն է իրենց գրավում, ի վերջո իրենք կանգ են առնում Կոմիտասի վրա, շատ զարմանալի է,
բայց դա իրենց արյան մեջ է երևի, իրենց դա դուր գալիս եւ ակապելլա կատարմամբ։ Մենք երգում ենք երաձայն, բազմաձայն ենք երգում, իրենց դա դուր է գալիս, իրենք արդեն միաձայն ինչ-որ շոու երգեր չեն հավանում, իրենք ուզում են բարձր արվեստով սպահվել։ Նաև երևի թե հոգևոր այդտեղի մթնոլորտն է, նաև որ դեպի գուցե ձգում է Կոմիտաս։ Դե դաստիարակություն, գենետիկ հիշողությունը այնուհանդերձ, որ մենք ի վերջո շատ լավ վերադառնում ենք մեր արմատներին։ Լավ ջան, նաև այդ գենետիկ հիշողությունը բոլորն ունեն, եւ բայց ամեն դեպքում գնալով երևի թե նաև բիզնեսն է, հա, ձգում մարդկանց դեպի շոուն գնալ, դեպի ավելի էստրադար գնալ, որտեղ գուցե հայկական այդքան մտածեն, որ այդքան պահանջարկ չունի շոու բիզնեսի համար որպես։ Մենք երգում ենք հայկական դասական եւ արդեն երեխաներին այդ ուղուց շեղել չի լինի։ Ես զգում եմ, որ իրենք անընդհատ պահանջ ունեն նման նյութերի։ Մենք մի քանի օր առաջ մասնակցեցինք ազգային երգի լոռու մարզային փառատոնին, նաև նվագարանների ասմունքի եւ բարի։ Այդտեղ մենք գրավեցինք առաջին տեղը։ Դեռ պիտի լինի գալա համերգը, որտեղ մեզ հրավիրել են, շնորհավորանքներ գերազանց մասնակցության համար։ Այդտեղ մենք կատարեցինք Կարամուրզա, գացեք տեսեք։ Բավականին բարդ, կասեմ, կատարման համար, մատուցման համար, եւ իրենք լրիվ ապրում են երգը։ Ուրեմն մենք այս տարի նկարահանել ենք մեր առաջին տեսահոլովակը։ Երգել ենք ջազային ստեղծագործություն եւ կարծում եմ ստացվել է տեսահոլովակը հայորդաց տան բակում գեղեցիկ ծաղիկների մեջ։ Երեխաները առաջին անգամ ունեցանք մենք տեսահոլովակ։ Եվ դա շատ լավ է, ես կարծում եմ մենք հնարավորություն կունենանք եւ մեր այսօրը կընձնանում այն հնարավորություն դիտենք տեսահոլովակը եւ կվերադառնանք։ Վայելեցինք հարորդած տան սաների կատարումը, շատ գեղեցիկ կատարումը, բրավո, և շարունակենք մեր եթերը, անախոսենք նաև այն մասին, որ դուք նաև դասավանդում եք Ալավերդու Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական դպրոցում, իսկ այնտեղ ինչ ձեռքբերումներ կան, ինչպես սաները, ինչպես ինչ ոգևորություն կա, եթե տվյալ դեպքում մենք տեսանք, առանձնացնենք, հա։ Այո, աշխատում եմ արդեն 3-րդ տարին, մի քանի օր առաջ մենք Օձունի եկեղեցում Ալավերդու դպրոցի երգչախմբով ելույթ ունեցանք Կոմիտասի ննջեցման 80-ամյակին նվիրված միջոցառմանը։ Ուխտագնացություն էր, այնտեղ կային եւս երգչախմբեր, Օձունի երգչախմբներ եւ Երևանի Նարեկացի միության երգչախմբը։ Տպավորիչ էր
եկեղեցու մեջ երկելը նման չէ ոչ մի բանի, շատ խորհրդավոր է։ Ակուստիկան մի հրաշալի բան է, չէ՞ ավելի։ Շատ խորհրդավոր է եւ այնտեղ էլ ունենք բավականին աճ, մակարդակ եւ անկեղծ ես երազում եմ մի օր այն երգչախումբը եւ շողական երգչախումբը համատեղ որևէ համերգին ելույթ ունենան։ Ես այդ նպատակը ունեմ եւ երևի կհասնեմ դրան։ Ահա, մենք ուրախ ենք եւ գմախտենք, որ հենց այդպես էլ լինի։ Հետաքրքիր է, իրենց առանձնահատկություններով տարբերվում են այստեղ եւ ալավերդի երեխաները, զգացել են տարբերություն եւ ինչ կարող է դնել տարբերությունը։ Տարբերությունը ալավերդու երեխաները ռուսերեն լեզվի նկատմամբ ավելի ընդունակ են։ Ահա, հետաքրքիր։ Կասեի։ Այստեղ երեխաները ռուսերեն դժվար են երկում լեզվի նկատմամբ։ Միգուցե այնտեղ կա ռուսական դպրոց դեռ եւ դրանից է։ Շատ ընդունակ են, չգիտեմ, ալավերդու բոլոր երեխաները շատ երաշտական են։ Միշտ ասում են բնությունն է երևի, միգուցե, չգիտեմ, այստեղ երեխաները իմ նոտաճանաչ չեն։ Նրանք երգում են լսողությամբ հայորդաց տան, որովհետև մենք գրագիտություն չենք անցնում սոլֆեջիո, իսկ նա ալավերդուն երաժշտական դպրոց է եւ անցնում են գրագիտություն, ավելի շատ են երաժշտության մեջ, նոտաներով են երգում։ Ահա, իսկ ցանկություն չկա, որ մրցույթներին նաեւ մասնակցություն ունենա ալավերդու երգչախումբը։ Իհարկե կա մարզային փառատոններ, եթե լինեն, դա արդեն համայնքներին հրավերներ է գնում եւ դա կապված է հրավերների հետ, հա՞։ Դա ծնորինության գործն է արդեն, խումբը պիտի մասնակցի թե ոչ։ Արդեն սկզբից ասացիք, որ անգամ սկզբում օրը ծրագրելիս արդեն երգում եք, բայց ընդհանրապես երգը ձեր կյանքում ի՞նչ տեղ ունի, եթե երգը չլինի, ի՞նչ կլինի։ Չէր լինի կյանքը։ Չէ, չեմ կարող առանց երգի։ Ժամանակ առ ժամանակ ես ինքս հոգնում եմ այդ երգերից, այդ բազմազանությունից, այդ պարտիաներից, ֆիզիկապես շատ վատ եմ զգում, բայց առանց դրա էլ չեմ կարող։ Ինչու՞ ներկայանում ձեր գործի բարդությունը։ Որ որոշակի դժվարություն առաջացնում, մտածում տեղի է տալիս, պետք է ինչ-որ բան հաղթարի, որպեսզի գնանք առաջ ավելի։ Քանի որ ես բազմաձայն եմ արդեն երգերը պատրաստում, երեխաները շատ ժամանակ դժվարանում են, բայց ես միշտ առաջադրանք եմ դնում, որ իրենք հեշտությամբ չսովորեն երգը, աշխատանք կատարեն, հասնեն տվյալ աստիճանի։ Նոր ավելի մի քայլ ավելացնում եմ, այդպես չեմ, քանակի վրա չեմ աշխատում, ես որակ եմ ստանում եւ ամեն անգամ ավելի բարդացնում եմ։ Ինձ համար էլ է բարդ, երեխաները նոտաճանաչ չեն, լրիվ լսողությամբ ես ինձ երգում բոլորի պարտիաները եւ համատեղում։ Ավելի դժվար։ Ամուսինը Արենը նույնպես երաժիշտ է, դեպի ողջունում ենք Արենին։ Նա դատավորի դերում հանդես գալիս է կամ օգնողի դերում խորհուրդներով։ Իհարկե, ես մոռացա նշեմ, որ մեր տեսահոլովակի ձայնագրությունը եւ երեխաների ձայնի ձայնագրությունը եւ գործիքավորումը կատարել է ամուսինս, որ նաեւ աշխատում է հայորդաստան որպես զուգաոպերատոր։ Ինքն է ինձ օգնում միշտ եւ շնորհակալություն նաեւ Հովհանես Գոգինյանին, օպերատոր, որը անշահախնդիր կատարեց մեր նկարահանումը եւ մենք ունեցանք հուշ մեր աշխատանքի։ Շատ բարի։ Շնորհակալություն հաճելի զրույցի համար, Աննա, եւ որպես ամփոփում ինչ կավելացնեք եւ ինչու՞ չէ նաեւ ձեր մաղթանքը եւ հղումը մեր հեռուստադիտողին։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել իմ տնորենին եւ մայրաթորին այդ իսկապես հրաշալի պայմանների համար, որտեղ երեխաները զբաղվում են, սովորում են, 300-ից ավելի սաներ ունենք, դա հրաշալի պայմաններից է։ Մեր որպես խմբավար կցանկանամ, որ մեր քաղաքում երգչախմբերը շատանան եւ երեխաները միմյանց հետ շփվեն արվեստի միջոցով։ Երգչախումբը արվեստի այն տեսակն է, որը միավորում է երեխաներին։ Ես կուզեմ, որ մեր քաղաքը դառնա երգող քաղաք, ինչպես եղել է նախկինում։
Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեր գեղեցիկ ներկայությամբ մեր տաղավարը զարդարելու համար։ Իսկ հիշեցնենք, Որ այսօր Բացանյակի տաղավարում հյուր էր Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Վանաձորի հայորդաց տան շողական երգչախմբի ղեկավար Աննա Իսրայելյանը։ Դուք շարունակեք հետևել մեզ, կարճատև դադարից հետո մենք կլինենք տաղավարում։ Շարունակում ենք մեր եթերը, հարգելի հեռուստադիտողներ, իսկ այժմ առողջ ապրելակերպ բաժինը մեզ մոտ, որտեղ կներկասնենք կիտրոնի օգտակար հատկությունների մասին։ Գիտենք, որ այն ունի շատ յուրահատկություններ, ընդ որում այդ կիտրոնը կիրառելի է կոսմետոլոգիայում։ Ընդ որում կիտրոնի միջոցով մաշկի խնամքը կարելի է կազմակերպել ոչ միայն պրոֆեսիոնալ, այլ նաև տնային միջոցներով։ Հատկապես հրավիրում ենք այն մարդկանց ուշադրությունը, ում մոտ գարնանը, հատկապես գարնանը, առաջանում է սև կետիկների դեմքին, և այս դեպքում կիտրոնը հրաշալի հատկություն ունի։ Պարզապես կտրում եք կիտրոնից մի կտոր և այն քսում եք դեմքին, այն նույնպես կարող է ձեզ օգտակար լինել ամռանը, երբ մաշկը սկսում է փայլել և կրտնում է։ Դեմքի խնամքի համար կա հետևյալ բաղադրատոմսը, որը կարող է գրի առնել հարգելի հեռուստադիտողներ. 4 մաշկի սնուցման, ինչպես նաև դրա երիտասարդացման և մաքրման համար պետք է պատրաստել հետևյալ հեղուկը։ Վերցրեք 120-ից 140 մլլիտր սերուցք և ավելացրեք ձրվի հարած դեղնուցը և 1 թեյ գտալ մեխի խառնուրդը։ Այնուհետև ստացված զանգվածին ավելացրեք 1 ճաշի գտալ օղի և 1 գտալ քամած կիտրոնի հյութ, ինչը կարող է նպաստել ձեր մաշկի երիտասարդացմանը և մաքրմանը։ Կիտրոնը նաև կարող է թարմացնել և բարձրացնել նորմալ և ուղղոտ մաշկի կենսունակությունը։ Ինչ են կարում, համապատասխան հեղուկի պատրաստման համար կպահանջվի 1 կիտրոն, կես բաժակ օղի, 1 գդալ գլիցերին։ Կիտրոնին անհրաժեշտ է ամբողջությամբ անցկացնել քեյչով, վարելացնել նշված քանակությամբ օղին և մութ տեղում թրմել 5 օրից մինչև 1 շաբաթ։ Այս ժամկետի ավարտից հետո ավելացնել 1 գդալ գլիցերին նախապես քամելով թուրմը։ Դե ինչ կշարունակենք կիտրոնի օգտակար հատկությունների մասին խոսել և կվերադառնանք անմիջապես 6 կադրից հետո։ Մենք վերադարձանք տաղավար և շարունակում ենք մեր եթերը և այս ընթացքում այլ դարձյալ կներկայացնենք կիտրոնի օգտակար հատկությունների մասին։ Եվ այսպես, կիտրոնը օգտակար է խնդրահարույց ծակոտիների և յուղոտ մաշկի համար։ Ինչ է անհրաժեշտ, կիտրոնով թրմածողի պետք է բացել նույն քանակությամբ ջրի հետ, այնուհետև պետք է այն սառեցնել սառույցի կաղապարի մեջ և օրական մի քանի անգամ այդ սառույցով շփել երեսը։ Եվ այդ պրոցեդուրայից հետո իհարկե արդյունքը ակնհայտ և ցանկալի կլինի։ Ես քիչ առաջ նշեցի հատկապես գարնանը մեր դեմքին հայտնի եղող սև կետիկների հետ կապված, որ կիտրոնը պայքարում է նրանց դեմ, բայց հետարքիր է նաև, որ պեպենների դեմ է կարող իր պայքարը ծավալել մեր կիտրոնը, և կիտրոնի հյութը բացում ենք հավասարաչափ եռացված ջրով և այն կսում ենք դեմքին և կարող է այն ավելի աննկատ դարձնել։ Կիտրոնը նաև օգնում է հաղթահարել։ Գիտեմ, կներես Դիլարաջան, պետք է դա օգտագործել առավոտյան արթնանալուց հետո և իհարկե քնելուց առաջ ու երեկոյան։ Պրոցեդուրան հարկավոր է պարբերաբար կրկնել։ Եվ այսպես, կիտրոնը նաև օգնում է հաղթահարել կնճիրները և հարթեցնում է մաշկը, ինչ է անհրաժեշտ համապատասխան արդյունք ստանալու համար։ Անհրաժեշտ է վերցնել մեկական ճաշի գտալ բրինձ, ալյուր, գազարի հյութ, լիմոնի հյութ և մացուն, հառնեք բոլոր բաղադրիչները և շապատը մի քանի անգամ կսեք դեմքին։ Իհարկե շոշափելի արդյունքը կստանաք 15-20 անգամ կիրառելուց հետո։ Հաջորդ բաղադրատոմսը նրանց համար է, ովքեր ունեն չափազանց 4 մաշկ։ Ուշադրություն, սիրելի հեռուստադիտողներ, կիտրոնն ամբողջությամբ անցկացրեք քեյչով, վրա լցրեք 100 մլգ սպիրտ, ստացված խառուտը մարլյայով կամ 1, ստացվածին խառնեք ձվի հարած սպիտակուց, 1 բաժակ թթվասեր և 1 թեյի գդալ գլիցերին։ Ստացված դիմակը դեմքին քսելով պահեք 15-20 րոպե, այնուհետև այն հեռացրեք բամբակե բարձիկով։ Ահա սա նրանց համար, ովքեր ունեն չափազանց 4 մաշկ։ Իսկ այժմ չգիտենք ինչպիսի մաշկ ունեն, ինչպիսի մաշկ են տիրապետում մեր ֆուտբոլիստները, բայց նրանց հետաքրքիր ձևով կարողանում է մատուցել և ներկայացնել մեր սիրելի գործընկեր Դավիթ Սահակյանը իր ինտերֆուտբոլ բոնուսով։ Դիտենք և վերադառնանք։
Մենք տաղավարում ենք հարգելի հեռուստադի տողներ և մեր եթերի վերջին բաժինը, իհարկե ցանկություն հայտնեցիք այս բաժնում ներկայացնել ամենաշարքը։ Եվ իհարկե սկսեմ ես առաջինը։ Ամենաշատ լեզուների մասող անձնավորության մասին է խոսքը, ով Ջուզեպե Մեցսոֆիատինը, և նա ապրել է 1774 թվականից մինչև 1848 թվականը, որն իր ժամանակին եղել է Վատիկանի ավագ գրադարանավարը։ Նա թարգմանություն է արել 114 լեզուներից և 72 բարբարներից, վարժ խոսել է 39 լեզվով, մասնակի տիրապետել է 11-ին և հասկացել է 20 լեզու և բարբար։ Աշխարհի վրա երկար ճառ ասել է ամերիկյան սենատոր Ռալֆ Ռեսկին, և պատկերացրեք, նրա ճառը սկսել է 1968 թվականի ապրիլի 3-ին կեսօրին և ավարտվել ապրիլի 5-ին ժամը 3-ի մոտ, այսինքն նա ժամ օր ու կես, պատկերացրեք, խոսել է, և ինչի մասին, այն թեման այն նախագծի քննադատությունն էր, որը վերաբերում էր ակրոսների համար վճարելու կարգին։ Կարելի է օր ու կես մարդկանց ուղեղը սխոցել, նրա համար թե ինչպես պետք է մարդկանց ակնոցները գնվի և ինչ գնահատչապով պետք է այդ իրականացվի։ Սարսափելի է, թե ինչ և թե լսողների համար։ Իհարկե։ Եվ աշխարհում ամենաերկար նախադասությունը Վիկտոր Հյուգոյի թշվառներ վեպումը, այն կազմում է 823 բառ, որոնք միմյանցից բաժանված են 93 ստորակետերով, 57 կետ գծիկով և 4 գծիկով։ Աշխարհում ամենամեծ գրադարանը Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսի գրադարանն է, Վաշինգտոնում այնտեղ պահում է 60 միլիոն կտոր գիրք, իսկ գրադարանակների ընդհանուր երկարությունը ասում է 456.8 կիլոմետր, պատկերացնում ես դինարը։ Քանի որ քիչ առաջ խոսեցի աշխարհի ամենաշատ ամերիկյան ճառի մասին, ներկայացնում նաև ամենակար ճառը, դա համարվում է Ուինստոն Չերչիլի ճառը, երբ որ նա վտանգներով է շրջապատված Միացյալ թագավորությունը, Բրիտանիան, այդ ժամանակ, երբ որ հավաքվել էր կառավարությունը և սպասում էր նրա խոսքին, նա բարձրացավ բեմ և ասեց ընդամենը 3 խոսք, և միջալուց, մինչև կասեմ այդ 3 բառերը, ասեմ, որ դա նաև համարվում է ամենաազդեցիկ ճառերից մեկը, Ուինստոն Չերչիլը բարձրացավ բեմ և ասեց չհանձնվել, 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 եկեք ոչինչի, ոչ մի դեպքում չհանձնվենք, և երբ որ կյանքը մեզ նետել է մարտահրավերներ, և դրանք թվում են շատ դժվարին և անգամ անելանելի փակուղիներ, իմանանք, որ ամեն դեպքում, յուրաքանչյուր իրավիճակում կա ելք դուրս գալու և չհանձնվենք ոչ մի դեպքում։ Շատ հետաքրքիր է, շնորհակալություն Էդգար։ Ներ հարգելի հեռուստադիտողներ, նման ճառից հետո Չազդվել։ Եղեք ուժեղ, ժպտացեք հաճախ, և մշտապես իմացեք, որ դուք ուժեղ եք միմյանցով, մի կորցրեք նրանց, ովքեր թանկ են ձեզ համար։ Դեջ բացենյակը ասում է ձեզ տեսություն, իհարկե կհանդիպենք, մնացեք բարյավ։